Ինչու ենք մենք որոշել պատվաստել արգանդի բզիկի քացքերը։ Այդ ոչ թե կրծքագեղձը, թոքը, որը կազմում է 1200 տարեկան մեկ թոքի քացքեր ենք ունենում, 1200 կրծքագեղձի քացքեր ենք ունենում, ընդամենը 250 ունենում ենք արգանդի բզիկի քացքեր։ Ապացուցված է, որ արգանդի բզիկի քացքերի երբ հայտնաբերում ենք, 99.8% դեպքերում այնտեղ մենք հայտնաբերում ենք պատիլոմայի վիրուսը։ Եթե մենք հայտնաբերում ենք, քաղցկեղը ունի բազմաթիվ զարգացման ծյուրակներ, այդ թվում ուրումտեղը զբաղեցնում է նաև վիրուսային ծյուրակ։ Եթե մենք գիտենք, արգանդի բզիկը վիրուսով է առաջացնում, այլ ռուսկների ժամանակ դա ապացուցված չէ, մենք ունենք միայն արգանդի բզիկի ժամանակ այդ վիրուսի ներկայությունը 99.8% դեպքերում։ Ինչու ունենալով հակավիրուսային այդ պատվաստանյութը չեն գրկել։ Այն հարցը, որ վիրուսը, ողջ վիրուսը չի ներարկում օրգանիզմ, պարոն Հաշինյան, ներարկում է ընդամենը սպիտակուցը, վիրուսը սպանում է, վերցնում է սպիտակուցը այդ վիրուսի և որպես նկար ուղարկում է օրգանիզմ, ոնց որ մենք ունենանք մեր տերորիստի նկար, տանք համապատասխան մեր սահմանային զորքերին և ասենք այս մարդը, նկարը, եթե փորձի ներխուժել մեր հայրենիք, մի թողեք կամ ոչնչացրեք։ Այդ ժամանակ իմունային համակարգը ստեղծում է հատուկ ջոկատ, հակամարմինների ջոկատ, որը պատրաստ սպասում է, երբ վիրուսը կփորձի ներխուժել օրգանիզմ, այն ժամանակ նա ակտիվանում է։ Սա է ամբողջ հարցը, ես կներեք մատչելի լեզվով, այսպես բացատրեցի, որտեղ բժիշկներ չեն, և այդ սպիտակուցը չլինելով բջիջ, վիրուսային բջիջ, նա ոչ մի դերակատարում չի կարող խաղալ օրգանիզմում, նա բջիջ չի, նա վիրուս չի, վիրուսի ընդամենը պատկերն է, նկարն է, որը մենք ուղարկեցինք օրգանիզմ և ասեցինք այս վիրուսը, այս մարդը որ կգա, մի թողեք ներս, ոչնչացրեք։